Թիվ 7 ընտրատարածքում պետք է ընտրել հայ ազգային կոնգրեսի անդամ Նիկոլ Փաշինյանին, իսկ թիվ 10-ում գործարար Գարեգ Ինուշիկյանին։ Պաշտոնական քարոզարշավը դեռ չմեկնարկած, այսօր հայտարարեց Ազատ դեմոկրատ ներկուսակցության նախագահ Խաչատուրք Հոգոբելյանը։ Իսկ ինչու է ընդդիմադիր ներկայացած կուսակցության ղեկավարը ընտրելու հանրապետականի կողմից սատարվող Գարեգ Ինուշիկյանին։ Այն քաղաքացին Հայաստան Հանրապետության, որում լինելով ազգային ժողովում, դրանից կշահի թե ազգային ժողովը, թե ժողովուրդը, թե բիզնեսը, թե օրենսդրական դաշտը։ Հիշեցնենք, Ազատ դեմոկրատները առաջիկա ընտրություններին մասնակցում է ժառանգության ցուցակով, թեև Խաչատուրք Հոգոբելյանը հավատում է ընտրություններն ազատ և արդար անցկացնելու մասին իշխանությունների հայտարարություններին, սակայն նրան մտահոգում է այսօր արդեն ընթացող քողարկված քարոզարշավը։ Այսօր դժբախտաբար մեր հանրությունը, հասարակությունը, մեր քաղաքացիները ոչ մխիթար վիճակում են գտնվում և օգտվում են այդ ամենից։ Պարոն Հոգոբելյանը վստահեցրեց, որ Ազատ դեմոկրատներն ու ժառանգություն կուսակցությունը, որի նախընտրական շտաբի ղեկավարը ինքն է, բացի նախընտրական ծրագրերից, ընտրողներին ոչինչ չունեն տալու։ Սուսաննա Պողոսյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՓ-ը։ Թիվ 12 ընտրատարածքում մեծամասնական ընտրակարգով առաջադրված ժառանգության պատգամավոր Անահիտ Բախչյանն արդեն իսկ համոզված է, որ հաղթելու է։ Շատ սերմեր ունեմ այդ բարեբեր հողում։ Ցանաց, շատ տարիներ շարունակ եւ ակնկալում եմ լուրջ լավ բերքահավաք, որտեւ սերմը ցանելուց հետո ես այն ջրել եմ, խնամել եմ, ժամանակին փխրեցրել եմ հողը, ամեն ինչ արել եմ, որ այդ բերքահավաքը ունենամ։